Այո, այսօր Ադրբեջանի զինված ուժերը հատել են Հայաստանի Հանրապետության սահմանը, եւ իմ ասած այս երկարաժամկետ գործընթացի բնականոն մեկնարկի համար անհրաժեշտ է, որ Ադրբեջանի զինված ուժերը րոպե առաջ լքեն Հայաստանի Հանրապետության տարածքը։ Ընդհանուր առմամբ իդեալում մեր պատկերացումը հետևյալն է, որ հայ-ադրբեջանական սահմանի երկայնքով հիմա առավելևս տվյալ տեղամասում թե Հայաստանի Հանրապետության, թե Ադրբեջանի զինված ուժերը պետք է ետ քաշվեն իրենց մշտական տեղակայման վայրեր, եւ այդ հատվածներում հետագայում նաեւ ամբողջ սահմանին սահմանի պահպանություն իրականացնեն սահմանապահ ծառայությունները, ինչի համար նրանք կոչված են։ Եվ սա իհարկելի եմ ասում, իլյուզիաների չտրվենք, այսպիսի լուծման գնալ հեշտ չի լինելու, որովհետև դա ունի բազմաթիվ բարդություններ, բայց այո, մենք այս ընթացքում միջայլոց անընդհատ դա առաջարկել ենք և շարունակում ենք առաջարկել, որովհետև դա այն ի վերջո լուծումն է, որը իսկապես նշան կլինի տարածաշրջանի կայունության, երկարաժամկետ կայունության համար։